Պատկերացնում եք, դուք ձեզ համար հանգիստ ապրում եք, ու փողը լցվում է ձեր գրպանը։ Գրիչ, ունես։ Գնային Իննայի պայմանագիրը բեր, ինքը ոնց որ թե գնում է իր հայրենիք։ Էդ ինքն է այդպես ուզում, թե դու կավր։ Դու ես… Ինչ ես հիմար դուրս տալիս, հա՞, խոսա հալա։ Գուրգենտա, ես կստուգեմ քո հաշիվները, ու կհասկանում ինչով ես բավում։ Պարաջան, ես ուզում եմ ձեզ մոտ ապրել։ Ես առանց ինձ ասելու Ռուսաստան ես գնում։ Ուզում էի գնայի, որովհետև գիտեմ ինձ չես սիրում, ինչքան որ ես եմ քեզ սիրում։ Էհե, բարև ձեզ։ Դու ավելի լավ կանես գնաս։ Արա դու ինձ մի ասա ես ինչ անեմ։ Կարգին խոսա։ Արա դու լսի այ պոշիկով։ Կարեն, խնդրում եմ գնա։ Խնդրում եմ, ես քեզ շատ եմ սիրում, գիտես դրա մասին։ Իննա։ Ներկայացման տոմսերը ի վերջո։ Ավազե Տղյակ, այսօր Armenia Premium-ի եթերում։